Ուրեմն մի օր Բաշինջաղյան Գեորգի Զախարիչն էր ամբիոնի վարիչը քաղաքատնտեսության, ինձ կանչեց, ասեց՝ «Մաքսենա, դու բժշկական ինստիտուտում ծանոթ ունես»։ Չէ, ասում եմ, բայց ես կուզեի այնտեղ ընկնել, իմ երազանքն է։ Բայց դու գիտես, որ ռեկտորը զանգատվել ինձ ու քեզ ա ուզում։ Նույն պահին վազել եմ բժշկական ինստիտուտ, նույն պահին ինձ ընդունել են եւ սկսել եմ դասավանդել 30 եւ ավել տարիներ։ Դասավանդել եմ մեծ սիրով։ Իհարկե, ինտելիգենցիան շատ կարեւոր է, բայց բժիշկը իր կոչումով առանձնահատուկ մի էակ է, որը պետք է եւ կրթված լինի, եւ բժշկություն իմանա, եւ արվեստ իմանա, եւ պատմություն իմանա, պետք է բազմակողմանի զարգացած լինի։ Եւ ուզում եմ անպայման անդրադառնանք այն հանգամանքին, որ Երևանի պետական բժշկական համալսարանում ձեր անունով լսարան կա։ Ոչ բոլորին է բախտ վիճակվում եւ ոչ բոլորին են համարում, որ արժանի են այդ, կարելի ասել, պատվին։